Մայր Հայաստանը եւ Արմ Կոնսուլ փաստաբանական գրասենյակը շուրջ 2 տարի է համագործակցաբար աջակցում են Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, մատուցելով անվճար իրավաբանական ծառայություններ։ Ցանկանում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Մայր Հայաստան ժողովրդական շարժմանը, առանձնապես ի դեմս առաջնորդ Անդրանիկ Թևանյանի համագործակցության հուշագրի շրջանակում արդյունավետ, հետևողական եւ նպատակային համագործակցության համար։ Մայր Հայաստանը շարունակելու է իր մասնագիտական ու կազմակերպչական ռեսուրսներով աջակցել Արցախից բռնի տեղահանվածներին, պաշտպանելով նրանց իրավունքները։ Մեր հայաստանյան մոտեցումը պետք է լինի փաթեթային։ Ուզում եք տրիպի ճանապարհով անցնել, շատ բարի։ Գրել եք, որ դա Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության շրջանակներում է։ Շատ լավ, դուք ստանալու եք ճանապարհ դեպի Նախիջևան, մենք ստանալու ենք ճանապարհ դեպի Իրան եւ Ռուսաստան։ Հիմա հարց կառաջանա, բա ինչպես հասնենք դրան։ Միջնորդ երաշխավորով, ուրիշ տարբերակ չկա։ Համատեղ ջանքերով կհասնենք փոփոխությունների։ Շնորհակալ եմ ձեզ։